Bir de Հայաստանյան հանրային քաղաքական շրջանակներում բավական աշխույժ քննարկման առարկայ է դասել Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոյի անդրադարձը Արցախյան պատերազմին։ Հիշեցնեմ, նա ստեղծված իրավիճակը համարել է վտանգավոր, արձանագրել է, որ Թուրքիան մեծացնելով կրակի հզորությունը միջոցներ է տրամադրում Ադրբեջանին, հայտարարել է, որ կարգավորումը պետք է տեղի ունենա բանակցությունների և խաղաղ քննարկումների միջոցով, այլ ոչ թե զինված հակամարտության, այլ էլ երրորդ կողմերի մասնակցությամբ, որոնք ներքաշվել են տրամադրելու իրենց կրակային ուժը մի իրավիճակում, որն արդեն իսկ վարոտի տակ առ. Հայաստանում մեծ ուշադրության և կոշտ քննադատության արժանացավ Պոմպեոյի հայտարարության այն հատվածը, որտեղ պետքարտուղարն ասում է, թե մեջբերում եմ, մենք հուսով ենք, որ հայերը կկարողանան պաշտպանվել նրանից, ինչ անում են ադրբեջանցիները։ Իսկապես անհասկանալի է, թե ինչպես կարող են նման հայտարարություն անել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ, միջնորդ երկրի պետքարտուղարը, այն էլ պատերազմի մեկնարկից 20 օր անց։ Հայաստանի քաղաքական շրջանակներում այս հայտարարությունն ավելի կոշտ գնահատականների արժանացավ, ընդհուպ մինչև ցինիզմի դրսևորում։ Բայց Պոմպեոյի հայտարարության մեջ նաև հետաքրքիր քաղաքական շերտեր ու ներբերանգներ կան։ Որոնք են դրանք։ Սա ըստ էության առաջին պաշտոնական հայտարարությունն է Միացյալ Նահանգների կողմից, որն արձանագրում է, որ պատերազմը սանձազերծել է Ադրբեջանը և հայերը պաշտպանվող կողմ են։ Հաջորդ է, որ Թուրքիան ռազմական աջակցություն է ցուցաբերում Ադրբեջանին, ինչը անթույլատրելի է։ Երրորդը կապված է հենց շատ քննադատված հույս հայտնելու հետ։ Սա մի կողմից կարելի է դիտարկել որպես ձեռքերը լվանալու հայտարարություն, մյուս կողմից նուրբ ակնարկ այն մասին, թե Միացյալ Նահանգները ոչ թե ձեռքերն է լվանում, այլ որոշակի քայլեր է ձեռնարկում Թուրքիային զսպելու ուղղությամբ և հույս ունի, որ հայկական կողմը կդիմանա թուրքական կամ գուցե ռուս-թուրքական ճնշումներին, մինչև այդ ջանքերը շոշափելի արդյունքներ կարձանագրեն։ Կարելի է դիտարկել նաև ավելի համարձակ վարկած։ Եթե Միացյալ Նահանգները հույս է հայտնում, որ հայերը կկարողանան պաշտպանվել, ապա իր իսկ հույսերն արդարացնելու և իրականացնելու համար գուցե պատրաստ է օգնել Հայաստանին, ինչու ոչ հենց պաշտպանողական զենքով, թե չէ օդի մեջ հույս հատնելս որն է։ Գուցե այս հարցով պետք է դիմել Միացյալ Նահանգներին։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանն ավելի լավ կիմանա մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Ինչևէ, մեր պատերազմի մասին Պոմպեոյի հրապարակային խոսքը վկայում է, որ ամերիկահայ համայնքն իր պայքարով, բազմահազարանոց ակցիաներով այն դարձրել է Միացյալ Նահանգների ներքաղաքական օրակարգի հարց։ Այսօր արդեն հայերը տարբեր երկրներում փակել են եվրոպական կարևորագույն մայրուղիները։ Պինդ մնացեք, հաղթելու ենք։